Բարև։ Բարև։ Ինչքան երկար ժամանակ ա որ պլանավորում ենք սա նկարել։ Ու այնքան ենք ձգձգել, որ հիմա նկարում ենք ցրտին, փոշու մեջ, ու տենց հետ պատերազմյան ընկճվածությամբ ու բան, բայց ինչն է հետաքրքիր, որ երևի հենց այդ ընկճվածությունից է, որ ասենց ուզեցինք շտապել, գալ նկարել, ոնց կա։ Իմ Facebook-ի էջում բարբերաբար պատմում եմ, որ Գյումրի եմ տեղափոխվում, Գյումրի եմ գնում ու փողոցում Երևանում որ տեսնում եմ, բա ստեղ ես թե Գյումրիում, օրինակ հիմա տենց շաբաթվա մի մասը Գյումրիում եմ, շաբաթ կիրակի օրին, իսկ մնացած օրերին Երևանում եմ անցկացնում։ Ինչպես հետին պլանն է հուշում, ստեղ դեռ մնալ հնարավոր չի։ Մեր ընկերների օգնությամբ գծել ենք պրոյեկտ, նախագիծ, թե ինչպիսի տուն ենք ուզում լինի ներսից։ Արտաքինից ձեռք չենք տալի տանը, քանի որ տունը ինչպես պարզվեց հետո հուշարձան է եւ բացի որ չենք ուզում ձեռք տալ, նաեւ չենք կարող, որովհետեւ Ինչ շատ հավես է, որ պատմամշակութային արժեք ունի շենքը, տենց նաեւ ինչ որ բանա պարտավորեցնում։ Ոնց որ արժան առնես։ Հա, բայց որ բովանդակությունն է հավասար արժեքի բերես, էլ։ Մենք չենք վարվի այնպես, ինչպես օրինակ ոմանք վարվեցին Երևանի շենքերի հետ։ Մենք կփորձենք կպահենք ամեն ինչ ու ավելի կլավացնենք։ Իդեպ Գյումրիում այդ առումով շատ խիստ է։ Եթե գիտես օրենքը չի թույլատրում երկու հարկից ավել այդ Կումայրի արգելոցի տարածքում շենքեր կառուցել, բայց կան կանալիզացիա չեն թողում քա շենք։ Ոնց որ գյուղի տներում մեր զուգահանն երևի դուրսն է լինելու։ Հա։ Մի խոսքով ուզում ենք պատմենք սրա մասին ու երկար ժամանակ այն ուզում էինք պատմել, ավելի շուտ էինք ուզում սա իսկապես նկարել, բայց հետո սկսվեց պատերազմը, դեռ իր հետևանքները շատ երկար են մեր հետ լինելու, ու այդ մտածմունքների մեջ ենք, ինչ ենք ուզում ընդհանրապես անել, ուզում ենք սա սկսել կամ չսկսել, ուզում ենք ընդհանրապես Գյումրի գալ թե չէ, կամ ուզում ենք ընդհանրապես Հայաստանում լինել թե չէ, այտենց լիքը էգզիստենցիալ հարցերով ենք, նաև հիմա։ Գյումրի գալը իմ համար ես Գյումրի գալը ընկալում եմ նաև ներքին միգրացիա, իսկ ներսում չեմ արտագաղթ, ներքին արտագաղթ է քաղաքս է, իմ միջավայրն եմ ապրելու փոխում, նոր դարձյալ գնացինք Ռուսաստան կամ Ամերիկա նոր կյանք փնտրելու, ես որոշել եմ Հայաստանից հեռու չգնամ եւ նոր կյանքը փնտրեմ հենց Հայաստանում։ Ուրիշ բան եմ ուզում պատմեմ, ասեմ ինձ Գյումրի տեղափոխվելու որոշման մասին եմ ուզում խոսանք։ Գյումրի տեղափոխվելու որոշումը մոտավոր այսպես եմ կայացրել։ Օթանավում Երևան գալուց որոշեցի, որ ունեի որոշակի գումար, որով ես ու Քրիստը պետքա Երևանում տուն առնեինք, քանի որ պետքա ապագայում իրար հետ ապրեինք, պետքա դրա համար երևի տուն, որ միասին ապրենք։ Մեր տունն է պետք։ Ու Երևանում տենց տներ փնտրելուց, տարբեր թաղամասերում տներ նայելուց, նորակառույցից մինչև երկրորդային շուկա չգտանք այն տունը, որը մեզ հարմար է, որտեղ միտեղ շենքներ հին, միտեղ շենքը վատ էին սարքել, միտեղ արև կողք չէր, միտեղ խոնավ էր, միտեղ ասում էին կրիսներ կան շենքում, միտեղ պատերը թույլ են, միտեղ վթարային էր, բոլոր շենքերը պրոբլեմատիկ էին, եթե դու հիպոթեկով տուն ես գնում Երևանում, եթե փակելու ես մոտավոր 10-15, լավ 20 տարի փակելու ես, պատկերացրա, եթե հիմա այդ շենքը այդ վիճակում է, 20 տարի հետո ոնց կլինի։ Ու տենց որոշեցի փնտրել Երևանից դուրս։ Մտքում ունեցել ենք բան, այդ ցանկությունը, որ մեր տունը պարզապես տուն չլինի, այլ ինչ որ նաև լավ մարդկանց հանգույց, հա, հանգույցը լավ բառ է, խաչմերուկ կամ տենց որ հավաքատեղի։ Դավոյ միշտ սիրում էր Գյումրի, ես էլ էի շատ սիրում, բայց Դավոյի տենց սիրահարվածությունը երևի այդ ժամանակ գոնե չէի կիսում։ Օրինակ գիտես Գյումրի ինչպես։ Որտեղ մտքով արդեն ուրիշ տեղ է, մտքով դուրսն է, իսկ դու տենց հիացած միշտ Գյումրիից էիր պատմում, ու միշտ այդ բանն է, որ Դավոն միշտ ասում է, որ Գյումրին դեմք ունի։ Մի բան, որ Երևանը չունի օրինակ։ Բացի դեմքը Գյումրին նաև հայացք ունի, որով կարողանում է ոնց որ քեզ նայի, հա, քաղաքով քայլում ես, ինքը ամեն ուր գիտես, որ ես Գյումրին է, ես Գյումրին է, ինքն է քեզ նայում, ասում եմ վատ, մեր տեղը վատն է, մեր աշխարհագրանը շատ, հա, շատ վատն է, շատ, բայց ես սիրում եմ, շատ, ես անասելի սիրում եմ Հայաստանը։ Չէի սիրում իմ ապրելու միջավայրը ու ես շատ էի տխրում, որ կարող է Հայաստանում երբեք չգտնեմ իմ ապրելու միջավայրը։ Շատ ուրախացա, երբ ասես մտքումս ծագեց, որ կարելի է տեղափոխվել Գյումրի, ոնց որ ինքը երազանք լինի, որը տենց հիմա եթե տեսնում եք, տենց երազանքի հիմքերն է գցած, հա, ու ինքը պետքա տենց բարձրանա, հրաշալի բան է, երբ որ դան շոշափելի է սարքում քո երազանքը, որովհետեւ դու Մարիոն լինես, մտնես ինչ որ աշխարհի սաղ կոպեկները ուտես։ Իրականում այսօր որ եկանք ստեղ, ինձ թվում է, տենց առաջին անգամ անկեղծ բան, տենց շատ ուրախացա ու նորից ինձ կապեցի Հայաստանի հետ։
այդ պահը, այդ sense ինչ-որ մի հատ պահը ունեցա, երբ որ եկա մտա, տեսա որ քանդած է ու տենց որ բանը վարպետների հետ էլ մեր վարպետներն էլ տենց հրաշք դեմքեր են, որ քննարկում էիք, որ չգիտեմ պատը ստեղից լինի, ստեղ ինչ կլինի եւ այլն, ու ես սկսեցի դա տենց վիզուալիզացնել, մտքում ես որ այդ հավաքատեղին սկսեցի պատկերացնել, որ ինչ որ մարդիկ կգան, կգնան։ Սա էլ իհարկե թույն է, երբ որ դու քո տան այն միջավայրի նախագիծն ես անում, որտեղ դու ապրելու ես ու չգիտեմ, եթե դու սիրում ես ավելի շատ ժամանակ անցկացնել խոհանոցում, անում ես մեծ խոհանոց, եթե ուզում ես ավելի շատ ժամանակ անցկացնել զուգարանում, անում ես շատ մեծ զուգարան։ Մենք ակնհայտորեն չենք ուզում զուգարանը։ Ամեն զուգարանը ամենա շատ բուջուր են։ ամենափոքրն է ու կարող է նաև կանալիզացիա չունենանք։ Կարող է ընդհանրապես զուգարան չունենանք։ Ինձ թվում է մեր համար անձնապես մեզ կարևոր էր զուտ խոսալ ու պատմել սրա մասին, որովհետև զգացողությունն է, որ ինչ որ մի բան է վերջացել ու տեն տրագիկա վերջացել, բայց պետք է շարունակել, ինչ որ բան անել ու երևի այս տունը մեր փրկությունն է, որ մենք սրանով զբաղվելու ենք ու տենց ինչ որ մեծ պլաներ են կապում այս տան հետ ու այս տարածքի ու Գյումրիի, մեր համար կարևորը սկսելն էր ու հույս ունեմ, որ ինչ որ մարդիկ էլ կնայեն ու մտածեմ, որ կարևորը սկսելն է, ինչ ուզում ա թող լինի։ Ես տունը առնելուց հետո, ես մի տարի տանը չեմ կպել, երբ դու գնացիր սովելու, ես սկսեցի երկ մտել, ընդ երբ որ եկավ ցուրտ ձմեռ, երբ որ ես մենակ եի, երբ որ ես Երևանում էի, երբ որ ես իմ տաք տանն էի, ասում էի, արդյոք ճիշտ եմ անում, ավելի լավ չի, որ տանը իմ կոմֆորտի մեջ նստեմ, ամեն օր կգնամ աշխատանքի կգամ։ Այս ոնց որ իմ համար ինչ որ բան առնելու, ինչ որ բանի համար ապրելու, ինչ որ բանի համար էներգիա ծախսելու, չգիտեմ, շաբաթը 2 անգամ Գյումրի եմ գալի գնում եմ, հոգնում եմ շատ եմ հոգնում, բայց ես գիտեմ, որ գալիս եմ, որ իմ երազանքը պաթետիկ բառ ասեմ, թևեր առնի։ Կարճ ասած, որոշել ենք վավերագրենք այս process-ը, մեր տուն սարքելու, մեր Գյումրի տեղափոխվելու, մեր Գյումրիում կյանք սկսելու, մեր Գյումրու ընկերների մասին, ու ընթացքում նաև ինչ որ տարբեր թեմաներից խոսալու, ոնց որ ամեն օր անընդհատ խոսում ենք, ինձ թվում է հիմա այդ տենց ինչ որ բան է, թերապիայի ձև է դարձել, որը բոլորս կարծում եմ անխուսափելիորեն ունենք։ Մենք ուզում ենք փորձել ինչ որ լավ բան լինել այս տխուր օրերին։ Տենց։ Շնորհակալություն։ Ինչ կա ասելու։ Հա, դեռ պետք չի սեղմել զանգակին, սեղմել եք, ոչ զանգակ կա, ոչ։ Ու դա այդքան էլ նպատակը չի, մյուս անգամ խոստանում ենք, երևի մյուս անգամ արդեն ոչ թե սենց մեր մեջտեղը դրած միզումով ձայնագրել մեզ, այլ ավելի հավես տեխնիկայով։ Ասացիր միզում, ես հիշեցի, որ ուզում եմ միզել։ Okay, լավ, վերջացրինք։